Արտաշես եւ Սաթենիկ։ Արտաշեսը եղել է Հայաստանի թագավորներից մեկը։ Նրա օրոք ալանները հարձակվում են Հայաստանի վրա։ Արտաշեսը դուրս է գալիս հրամանին, հաղթում եւ գերի տանում նրանց արքային, ասելով, որ նրանք էլ չգան Հայաստան։ Նրանք ստիպված են լինում հաշտություն խնդրել, իսկ արքայադուստր Սաթենիկը փորձում է փրկել իր եղբորը ու գնալով Արտաշեսի մոտ, նա գետի մյուս ափին կանգնելով ասում է. «Չի կարելի դյուցազնին կյանքից զրկել վրեժի պատճառով»։ Արտաշեսը, լսելով այդ խոսքերը, սիրահարվում է Սաթենիկի վրա եւ տանում իր թագավորություն։ Նրանք ամուսնանում են եւ պատրաստում Արտաշատ մայրաքաղաքը։ Այսքանը, ցտեսություն։